Իրավական շաբաթ։ Համացանցը հանցագործության դեպքի վայր, կիբեր հանցագործությունները ու դրանց տարածվածությունը, փաստաբանները հանցագործության նոր տեսակների մասին, խոսքի ազատության սահմանափակում, թե բարեխղճության նոր սկզբունքներ մեդիայի համար, մարդու իրավունքների եվրոպական դատարանի նախադեպային նոր որոշումը։ Կիբեր հանցագործությունները կամ էլեկտրոնային եղանակով կատարվող հանցագործությունները մեր իրավական կարգավորման մեջ հայտնվեցին 2003 թվականի քրեական օրենսգրքում։ Եթե ոստիկանությունը վստահեցնում է, որ այս տարի կիբեր հանցագործությունների դեպքերը նվազել են, փաստաբանները հակառակն են պնդում։ Դեռ ավելին, նրանց համոզմամբ փոխվել են մեթոդները եւ հանցագործության կատարման եղանակները։ Մանրամասն ռեպորտաժում։ Իրավապահ մարմինները պատրաստ չեն թե ընկալելու կիբեր հանցագործությունների տարածվածությունը եւ թե պայքարելու դրա դեմ, կարծում է փաստաբան Տիգրան Աթանեսյանը։ Նման հանցագործությունների բացահայտման համար, էֆեկտիվ արդյունավետ բացահայտման համար, իհարկե պետք են իրավապահ մարմիններ, որոնք շատ լավ տիրապետում են դրա համար պետք է համապատասխան և տեխնիկա և գիտելիք։ Բացի այդ, այս ոլորտում հաջողության հասնելու համար խիստ հարկավոր է միջազգային համագործակցություն, փաստաբանն օրինակ է բերում։ Շուրջ 5 տարի առաջ ռումինացիների մի խումբ Հայաստանի բանկոմատներն օգտագործելով հափշտակում էին մեծ չափով գումար բրիտանական բանկերի հաճախորդներից։ Բայց հաջողվեց վնասազերծել այդ մարդկանց զուտ այն պատճառով, որ Հայաստանի համար ինչ-որ աննորմալ վիճակ էր, երբ որ տասնյակ միլիոններով դրամներ հանվում են բրիտանացի քաղաքացիների հաշիվներից։ Մուտքը չի երևում, բողոքները գալիս են բրիտանական բանկերից, պարզապես ֆիզիկապես այստեղին։ Եթե իրենք օգտագործեին ավելի լուրջ տեխնոլոգիաներ առանց ֆիզիկական ներկայության, ապա ես չգիտեմ, կարողանային մեր իրավապահ մարմինները վնասազերծել։ Փաստաբան Սամվել Ջաղինյանը խոսում է համացանցի միջոցով կատարվող հանցագործությունների մասին։ Ինտերնետային սարդոստայնը բավականին բազմաբևեր է ու անվերահսկելի։ Համացանցում դրամային խոշոր շրջանառություն է տեղի ունենում, մարդիկ ստանում են եկամուտներ, մյուսները կորուստներ ունենում, սակայն որևէ մեկը չի կարողանում կարգավորել իրավիճակը։ Ինչ համացանցում դուք կարող եք որոշակի գումար ներդնել, որոշակի գումար, և ստանալ համապատասխան տոկոսներ։ Դուք չեք կարող, դա ամեն ինչը կատարում է համացանցի միջոցով, և դուք չգիտեք, թե դա ում գումարն եք դուք ստանում, ասենք եկամուտ եք ստանում, որը կենտրոնական բանկի վերաֆինանսավորման 2%-ից ավելին համարվում է վաշխառություն, բայց դուք կարող եք այնտեղ այսպես քսակ բացել համացանցում, դնել որոշակի գումար, երբ լինում է պահանջարկը, համացանցի այդ սերվերը վերցնում է ձեր գումարը, որոշակի ժամանակ հետո իր տոկոսներով հետ է վերադարձնում։ Դա գրեթե անհնար է բացահայտել, թե դա ում գումարն է և ով վերցրեց, և այստեղ պետությունը խնդիր ունի, որը չի կարողանում դա ասկի։ Ինչ անել, փաստաբան Սամվել Ջաղինյանի խոսքերով նախ հարկավոր է օրենսդրական դաշտը կարգավորել։ Պարտադիր օրենսդրական դաշտում փոփոխություն պետք է կատարվի, պարտադիր, ասենք իմ կարծիքով պետք է հնարավորություն տրվի գրանցման և այլն դեպքում որոշակի չափանիշներ սահմանել, որպեսզի անձը հայտնի լինի, որպեսզի վաղը այդ դաշտում արարք կատարած կամ այդ որևէ կերպ գործողություն կատարած անձը դառնա հասանելի կոնկրետ իրավապահ մարմինների համար։ Ոստիկանության տվյալներով 2014 թվականի ընթացքում մեր երկրում գրանցվել է կիբեր հանցագործության 51 դեպք, իսկ 2015 թվականի 6 ամիսների ընթացքում 22 դեպք։ Էլեկտրոնային լրատվամիջոցներն այսուհետև պատասխանատվություն կգրեն ոչ միայն իրենց հրապարակած նյութերի, այլև ընթերցողների կողմից իրենց կայքում թողած մեկնաբանությունների համար։ Հունիսի 16-ին Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի մեծ պալատը վերահաստատեց Դելֆին ընդ Էստոնիայի գործով որոշումը։ Կսահմանափակվի արդյոք ազատ խոսքի իրավունքը, թե բարեխղճության նոր մշակույթ կձևավորվի մեդիայում։ Մանրամասները Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ Դեռևս 2006 թվականին էստոնական Դելֆի լրատվամիջոցը դատական շրջափուլի մեջ հայտնվեց այն բանից հետո, երբ հրապարակեց լաստանավային մի ընկերության մասին հոդված և դրա տակ ընթերցողները զրպարտչական և վիրավորական մեկնաբանություններ սկսեցին թողնել։ Վեց շաբաթանց ընկերության կողմից գրավոր նամակի հիման վրա Դելֆին հեռացրեց հոդվածն ու մեկնաբանությունները, սակայն միևնույնն է չխուսափեց պատասխանատվություն։ Դա տեղի ունում 6-րդ շաբաթում, իսկ միջև ծանոցումը ստանալը ընկերությունը թույլ էր տալիս, որպեսզի կոմենտները գեներացվեն։ Այսինքն ստեղ բարեխղճության պահն էր, փաստերը ցույց են տալիս, որ ընկերությունը գիտեր և չէր կարող չիմանալ, և դատաքննության փուլում ընկերությունը ընդունեց,
որ առաջին իսկ օրից ինքը իմացել է տեղեկատվության մասին, տեղեկությունների մասին, բայց ոչինչ չի ձեռնարկել։ Եվրադատարանի դիրքորոշմամբ զրպարտչական կամ վիրավորական մեկնաբանությունը հեռացնելու պարտավորությունը ծագում է ոչ թե ֆորմալ ծանոթություն ստանալու, այլ դրա մասին տեղեկանալու պահից։ Արաղ Ազարյանի խոսքով այս որոշումը կարող է Եվրախորհրդի անդամ պետությունների համար սկզբունք դառնալ, որպեսզի ստեղծվեն համապատասխան իրավական նորմեր, ինչպիսի օրինակ էր ֆեյքերի մասին աղմկահարույց օրինագիծը։ Բայց հասարակությունը դա չընդունեց, դա մի 2-3 տարի առաջ էր։ Հիմա գուցե հասարակական հարաբերությունները փոխվել են, հասարակական կարծիքը փոխվել է, գուցե արդեն հասարակությունը որոշի, որ այդ օրենքը մեզ պետք է, բայց ուղղակի այնպես պետք է ընդունվի, այնպիսի երաշխիքներով, որ մեկ այլ գլխավոր կարևոր իրավունք, այն է տեղեկատվության հոսքի ազատությունը, անխափան տեղեկատվական հոսքի կարևորությունը հանրության համար և լրատվամիջոցների համար չտուժի։ Մասնագետի խոսքով, եթե նույնիսկ չընդունվեն համապատասխան կառուցակարգերը, ներկայիս օրենսդրությունը հնարավորություն տալիս է դիմել դատարան և պահանջել հեռացնել զրպարտչական և վիրավորական բովանդակությունը, թեև այդ պրակտիկան լայն իմաստով զարգացած չէ Հայաստանում։ Ինչ վերաբերում է այն դիրքորոշումներին, թե նախադեպային այս որոշումը կսահմանափակի խոսքի ազատությունը և գրաքննության գործիք կդառնա, ապա փաստաբան և հետ օնլայն թերթի լրագրող Գրիշա Բալասանյանն ասաց. Սա նոր մշակույթ, նոր կարգավորում նրա բերում դրատվամիջոցների համար, որովհետև դրատվամիջոցներն ավելի, այսպես կտարանջատեն զեպարտչական վիրավորական հայտարարությունները ազատ խոսքից։ Այդ ազատ խոսքն ու վիրավորական զեպարտչական հայտարարությունները այդ սահման այնքան մոտ է, որ երբեմն հնարավորություն չի լինում այդ սահմանը տարանջատել, ուստի դրատվամիջոցները այլևս, այսպես ասեմ, խոսքի ազատությանը հղում անելով իրենց չեն ազատի, նաև երբեմն իրենց ոչ պատշաճ ու անբարեխիղճ վարկակցով իրենց չեն ազատի պատասխանատվությունից։ Նրա խոսքով ներկայումս ինովացիոն տեխնոլոգիաները թույլ են տալիս վերահսկել ընթերցողների կողմից գրվող մեկնաբանությունները և սինթեզել վիրավորական և զրպարտչական բովանդակություն ունեցողները։ Մյուս կողմից գերակա իրավունք է մարդու պատվի և արժանապատվության անձնական կյանքի անձեռնմխելիության իրավունքը, և այս որոշմամբ ստեղծվում են հավելյալ երաշխիքներ այդ իրավունքի պաշտպանության վերաբերյալ։ Դրատվամիջոցները պետք է հսկողություն սահմանեն, որպեսզի իրավունքը իրացնելով չվնասեն մեկ այլ մարդու կամ, չգիտեմ, սուբյեկտի իրավունքը։ Խոսքի ազատությունը բացարձակ արժեք չէ, պետք է տարանջատենք։ Խոսքի ազատությունը ավարտվում է այնտեղ, որտեղ սկսվում է մեկ այլ սուբյեկտի իրավունքը։ Ահա այն, ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք, իրազեք լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։